Քնի հետ կապված իհարկե մենք չենք հոգնում ասել, որ քունը շատ-շատ կարևոր մաս է կազմում մեր կյանքի և առողջության, որովհետև ես հաճախ, նու, շատերն են դա ասում, որ քունը անվճար է, եթե կարող եք քնել, ինչու չքնել։ Բայց շատերը հաճախ գնում են դրան դեմ։ Կա այդպիսի հասկացություն՝ քնի դեպրիվացիա կամ քնի կրճատում, հա, որը տարբերվում է անքնություն հասկացությունից, որովհետև անքնությունը դա այն իրավիճակն է, երբ դու ուզում ես քնել, ոչինչ չի խանգարում քեզ քնել, բայց չես կարողանում քնել։ Դա բոլորովին այլ իրավիճակ է։ Իսկ այս իրավիճակը այն է, որ դու կարող ես քնել, ոչինչ չի խանգարում, դու կքնես, եթե քեզ թույլ տաս, բայց ինչ-ինչ պատճառներով սկսում ես կրճատել, ինչ որ ուրիշ բաներով զբաղվել, որոնք գուցե մի քիչ աշխուժություն են հաղորդում ու կորցնում ես կարևորագույն ժամեր։ Իսկ դրանք ժամեր են, երբ, ինչպես շատ ճիշտ նշեցիք, լաբորատորիան պետք է աշխատի, այդ քնի մեծ օրկեստրը։